Ամեն։ Կարող ես տարածել ձեր քերը եւ ասել շնորհակալ եմ Ձեզ։ Ամեն։ Շնորհակալ եմ հենց այսօրվա համար։ Շնորհակալ եմ, որ դու կաս, որ ես քոնն եմ։ Շնորհակալ եմ քո ջրության համար, որ ընտրեցիր ինձ լինելու որպես քո ժառանգը, եւ նպաստում ես, որ այդ ամենի մեջ լինեմ հաստատուն, կայուն եւ հավատարիմ։ Բարքն ու պատիվը քեզ։ Բարքն ու պատիվը քեզ։ Սուրբ Հոգի, մենք հանձնվում ենք քեզ, ուղորդիր մեզ, հաստատիր մեզ, եւ Տեր, թող որ քո անվան փառքի համար այսօր այս վայրում ամեն մեկս լեցվենք քո շնորհքի ճոխությունով, սիրոյն հաստրությունով, հոգեոր զորություններով, եւ ամեն շնորհներով, որ դու պատրաստել ես ամեն քեզ հավատացողին, ոչ միայն այսօր եւ ոչ միայն այս վայրում, այլ ամեն տեղ ու ամեն անգամ, որտեղ որ մենք մեր սրտերը բացում ենք քո խոսքի համար, մենք լեցվում ենք քո փառքով եւ զորությունով։ Շնորհակալ ենք Հայր Հիսուսի զորավոր անունով։ Կարող ես կողքինիդ ասել, որ այսօր իմ ու քո համար Աստված ծրագիր ունի։ Աստված ծրագիր ունի իմ եւ քո համար։ Ամեն։ Հալելույա։ Եվ ես իմ սիրտս բացում եմ Աստծո ծրագրի իրականացման համար։ Ամեն։ Մենք բոլորս գիտենք, որ Աստված ծրագիր ունի մեզ համար, բայց շատ կարևոր է, որ ես ու դու մեր սրտերը բացենք Աստծո ծրագրի իրականացման համար։ Քանիս դերս ենք պատրաստ մեր սրտերը բացելու Աստծո ծրագրի իրականացման համար, գիտակցելով, որ Աստծո ծրագիրը բարին է, եւ իր սրտի մտադրությունը միշտ բարի է իրան հավատացողների համար։ Ամեն։ Ամեն։ Ճիշտ ասած, այսօր ուզում եմ խոսեմ անկում վերապրած ողջ մարդկության վերականգնման մասին, որ Քրիստոսով իրականություն դարձավ, որովհետև Աստվածաշունչն ասում է, որ ամբողջ մարդկությունը անկում վերապրեց, եւ կարծես թե այս վերապրած անկումը մինչ այսօր վերապրում են նաև Քրիստոսին ընդունածները, բայց խնդիրը կայանում է նրանում, որ հենց դուք նկատեցիք, որ ես արդեն շեշտեցի, որ Քրիստոսով վերականգնված է ամեն մի անկում, որ մարդկությունը երբևիցե վերապրել է Աստծո առաջին։ Համաձայն ես։ Ուզում եմ տեսնես, որ այս վերականգնված իրավիճակը ես ու դու պիտի վերապրենք, ճաշակենք ու վայելենք մեր կյանքում։ Բայց ցավոք սրտի շատերը կրկնում եմ, ընդունած լինելով Քրիստոսին, դարձյալ դեռ այն կարգավիճակում են, որ կարծես թե այդ անկումը իրանք վերապրել են եւ վերականգնում տեղի չի ունեցել։ Դա խապկանք է, դա սատանայի հերթական սուտն է, եւ մենք պիտի տեսնենք, որ մեր կյանքում Աստված ինքը իր խոստումունքն իրականացրել է Հիսուսի զորավոր անունով։ Ամեն։ Ծննդոց 1:26-28-ում Աստված իր պատկերով եւ իր նմանությունով մարդ ստեղծեց։ Աստված, հետեւում ես ինձ, ուշադիր ես, իր պատկերով եւ իր նմանությամբ մարդ ստեղծեց։ Եվ Աստված օրհնեց մարդուն, եւ Աստված տվեց մարդուն իշխելու եւ դիրելու հնարավորություն, իշխանություն երկրի վրա, եւ Աստված հաղորդակցվում էր մարդ Արարատի հետ։ Իմանում ես, սա կարևորագույն դեր ու նշանակություն է։ Աստված էս ամենը ստեղծեց եւ շնորհեց մարդուն։ Նորից մարդը ստեղծվեց Աստծո պատկերով եւ նմանությունով։ Աստված մարդուն շնորհեց տիրելու եւ իշխելու հնարավորություն երկրի վրա ամեն իրավիճակների մեջ։ Սողունների վրա ընդ որում սատանան որպես սողուն ի հայտ եկավ։ Լավ, դա նշանակում է, որ սատանայի վրա իշխելու արտոնություն եւ իրավունք է տրված։ Եվ միևնույն ժամանակ Աստված հաղորդակցության հնարավորություն տվեց մարդուն, եւ ինքը մարդը հաղորդակցվում էր Աստծո հետ։ Ամեն։ Բայց տեսնում ենք, որ երրորդ գլուխն ենք ծննդոց գրքին, տեսնում ենք, որ այս նախաստեղծված մարդիկը խապվեցին սատանայի ստին, կեղծիքին, տրվեցին իրենց սեփական նախասիրություններին, տրվեցին իրենց մարմնավոր ցանկություններին ու զգացմունքներին, անհնազանդ գտնվեցին Աստծո առաջին եւ կորցրեցին Աստծուց տրված արտոնությունը, Աստծուց շնորված պատկերն ու նմանությունը։ Մարդը կորցրեց
Աստծո պատկերն ու նմանությունը։ Մարդը կորցրեց Աստծո հետ հաղորդակցություն ունենալու հնարավորությունը։ Մարդը զրկվեց Աստծո օրդություններից եւ Աստծո տված իշխանությունից։ Ուշադիր ես։ Եվ այստեղ Աստվածաշունչը մեզ հստակորեն բացահայտ ներկայացնում է Աստծուց հեռանալու հետևանքներն ու արդյունքները եւ վերստին ծնունդ վերաբերած մարդու Քրիստոսով եղող ձեռքբերումները եւ օրդությունները։ Մենք տեսանք, որ Աստծուց հեռանալու արդյունքում հետևանքում լինում է զրկանք, մահ, տանջանք, տառապանք։ Բայց տեսնում ենք, որ ըստ Աստվածաշնչի վերստին ծնված մարդը Քրիստոսով ձեռք է բերում հենց այն, ինչ որ Ադամով կործվեց։ Տեսնում ենք, որ առաջի Ադամով կործվեց Աստծո հետ ունեցած հաղորդակցությունը, Աստծո պատկերն ու նմանությունը, Աստծո տված օրդությունն ու իշխանությունը կործվեց, բայց երկրորդ Ադամով, որը ինքը Քրիստոսն է, վերադարձվեց եւ ինչպես մեկ անձի պատճառով, իր աննազանդության պատճառով մարդը զրկվեց հավիտենական կյանքից եւ մարդու վրա եկավ մեղքը եւ մահվան իշխանությունը, այնպես է Հիսուս Քրիստոսի շնորհքով իր աննազանդության շնորհիվ մարդկությունը ձեռք բերեց Աստծո արդարությունը եւ Աստծո առջեւ կանգնելու արտոնությունն ու իրավունքը։ Ամեն։ Ուշադիր ես։ Եվ տեսնում ենք, որ այս ամենը հենց ինքը Հիսուս Քրիստոսը շնորհեց մեզ։ Եվ Ռոմեացիների 5:1-2-ում պարզ հստակ գրված է, որ մենք հավատալով Քրիստոսին արդարացանք Աստծո առաջին եւ այսուհետ խաղաղություն ունենք նրա հետ։ Ամեն։ Ասա խաղաղություն։ Առաջի Ադամը կորցրել էր Աստծո հետ ունեցած հաղորդակցությունն ու խաղաղությունը, բայց տեսնում ենք, որ Քրիստոսով մենք ունենք արդարություն եւ խաղաղություն Աստծո հետ, եւ շարունակությունում ասվում է, որ դա ինքը Քրիստոսը հնարավորություն շնորհեց մեզ, այդ շնորհքը մատուցեց մեզ, եւ մենք հիմի հաստատակամ ապրում ենք այդ շնորհքի մեջ եւ նաեւ բարձենում Աստծո գալիք փառքը ժառանգելու հույսով։ Այսինքն, տեսնում ենք, որ Աստվածաշունչը հստակ ներկայացնում է, որ առաջի Ադամով եղող անկումը եւ առաջի Ադամով կործրած ամեն իրավիճակները Քրիստոսով, այսինքն երկրորդ Ադամով մենք ձեռք ենք բերում Հիսուս Քրիստոսի շնորհքով։ Ամեն։ Բայց միևնույն ժամանակ Պողոս առաքյալը մտահոգություն ունի, մտավախություն ունի եկեղեցու համար, եւ ինքը երկրորդ Կորինթացիների 11:3-4 համարի մեջ կարծես թե ներկայացնում է իր մտահոգությունը եւ մտավախությունը, ասելով. «Վախենում եմ, որ ձեր միտքն է ապականվի եւ դուք հեռանաք Քրիստոսի հանդեպ ունեցած ձեր ամբողջական եւ մաքուր նվիրումից»։ Ինչպես Եվան էլ, որ խապվեց օձին եւ օձի ստություններին եւ զրկվեց այն ամենից, ինչ որ իրան շնորհված էր։ Եվ ասում է, հեշտությամբ դա արեց։ Եվ ինքը շարունակում է առաքյալն ասելով, «Վախենում եմ, որ դուք էլ այդքան հեշտությամբ ընդունեք որևիցե մեկին, որ ուրիշ Քրիստոս է քարոզում, որին մենք չքարոզեցինք, որ մեր բերած հոգուցը բացի ուրիշ հոգի է բերում, որ մենք չբերեցինք, եւ ասում է, որ մեր քարոզած ավետարանից բացի ուրիշ ավետարան է քարոզում, որ մենք չքարոզեցինք»։ Տեսնում ես այստեղ առաքյալի մտավախությունը, ինչպես ներկայացնում է, ինչպես Եվան խապվեց օձի ստությանը, այնպես Քրիստոսի եկեղեցին կարող է խապնվել այսօրվա օտարածին ու անաստվածային, տեսնում ենք, ուսմունքներին, որը գալիս է դիվային, մարդկային եւ քրոնական ուսուցումներից, եւ Աստվածաշունչն ասում է, որ հնարավոր է, որ դու ել խապվես, ինչպես Եվան խապվեց օձին, եւ ներկայացնում է, որ հեշտությամբ, այսինքն, ինչպես որ Եվան խապվեց օձին, այնպես հնարավոր է, որ Քրիստոսի եկեղեցին այսօր խապվի սուտանում, անաստվածային եւ քրոնական ուսմունքներին,
տեսնում ենք, որ սա լուրջ մտահոգություն է առաքյալի համար։ Այսինքն, եթե մեկը խափվեց օտարացին ուսմունքներին, դիվային մարդկային կրոնական ուսմունքներին, նշանակում է, նա նորից ու նորից մնաց զրկված այն ամեն ձեռքբերումներով, այն ձեռքբերումներից, որը ձեռքբերվել էր Հիսուս Քրիստոսի շնորհիվ։ Սա է պատճառը, որ յուրաքանչյուրիս համոզմունքի մեջ, ներքին համոզմունքի մեջ, մեր խշմտանքի մեջ, մեր ենթագիտակցության մեջ, մենք դեռ շարունակում ենք վերապրել այն անկումը, որ կատարվել էր առաջի Ադամի միջոցով, փոխանակ թե ճաշակենք ու վայելենք այն վերականգնումը, որ ձեռք ենք բերել Հիսուս Քրիստոսի շնորհքով։ Ամեն։ Ալելույա։ Ուշադիր ես։ Չլինի թե որ ինքդ խափվես, ինչպես Եվան էլ խափվեց։ Եվ ես կրկնում եմ, եթե դու ընդունած լինելով Քրիստոսին, բայց նաև դեռ շարունակում ես վերապրել այն անկման արդյունքները, որ տեղի ունեցավ առաջի Ադամի պատճառով, նշանակում է, որ դու արդեն խափված ես օտարացին ուսմունքներով, հասկանում ես։ Դու պիտի հիմի Քրիստոսով ձեռքբերածը վայելես եւ տեսնես, որ այնինչ որ առաջի Ադամը կորցրեց, Քրիստոսով, այսինքն թե երկրորդ Ադամով վերականգնվեց։ Եվ Աստվածաշունչն ասում է առաջի Կորինթացիների 15:45-ից, որ առաջի Ադամը երկրավոր էր, շնչավոր էր, ժամանակավոր էր, երկրորդ Ադամը երկնքից էր, Տերը հավիտենական եւ կյանք պարգևող։ Ամեն։ Ինչի որ առաջի Ադամով կատարվածը փաստացի մնում է այսօր շատերի կյանքում, անգամ Քրիստոսին ընդունելուց հետո, բայց Քրիստոսին ընդունածները դեռ շարունակում են վերապրել այն անկումը, որ Քրիստոսով վերականգնվել է։ Այսօր ուզում եմ ճշմարիտ ավետարանը փոխանցեմ ձեզ, ինչպես որ արվել է միշտ։ Եկեք կարդանք Եփեսացիների 2-րդ գլուխ 1:20 համարը։ Ուղղակի կարդում ենք։ Ըստ Աստվածաշնչին կարդում ենք բնականաբար Էշմիածնի թարգմանությամբ, եւ այնտեղ ներկայացված է մեր անցյալի ու ներկայի ճշմարիտ իրավիճակների մասին, ասա անցյալի եւ ներկայի ճշմարիտ իրավիճակների մասին։ Անցյալի, այսինքն անկման ժամանակաշրջանի, ներկայի, այսինքն վերականգնման ժամանակաշրջանի ճշմարիտ իրավիճակների մասին փաստացի ներկայացնում է Աստվածաշունչը հստակ մայրենի լեզվով, մատչելի կերպով։ Ամեն։ Այնտեղ գրված է այսպես. անցյալում, ասա անցյալում։ Մենք խոսում ենք անցյալի մասին։ Եկեք բառացի կարդանք։ Անցյալում մենք բոլորս էլ մեռած էինք մեր մեղքերի ու հանցանքների պատճառով, որոնցում մի ժամանակ մենք ընթանում էինք այս աշխարհի սովորության համաձայն, ասա աշխարհի սովորության համաձայն, բայց դա մի ժամանակ էր, օդի իշխանի իշխանության ներքո էինք եւ նրա կամքն էինք կատարում, բայց Աստվածաշունչը ասում է դա մի ժամանակ էր, եւ դա անում էինք այն ոգու ներգործությունով, որ հիմա այժմ ներգործում է ապստամբ որդկանց կյանքում։ Աստվածաշունչն ասում է, որ կար մի ժամանակ, որ մենք հայտնվել էինք այդ կարգավիճակում եւ առաջնորդվում էինք աշխարհի սկզբունքներով, դիվային ներգործություններով, անաստվածային ոգու ներգործություններով, թեպետ շեշտադրում է, որ այդ ոգին անաստվածային այսօր էլ է ներգործում ապստամբներ, ապստամբ մարդկանց սրտերի մեջ։ Դրանք կարող են չէ լինել եկեղեցում, բայց ունենալ ապստամբ սիրտ։ Այսինքն, ինչ նշանակում ապստամբ լինել։ Այսինքն, թե բառացին ընդունած լինելով Քրիստոսին, բայց չվերապրելով Քրիստոսով եղող ձեռքբերումը, դա նշանակում է դու ապստամբությամբ, ներքուստ ապստամբությամբ քո հասկացողությունը ավելի վեր ես դասում, քան թե Աստծո գործը Քրիստոսով։ Դա արդեն իսկ ապստամբություն է։ Քո արդարությունն ես բարձրացնում փոխանակ թե ընդունես, որ Քրիստոսովն ես արդարացված։ Ամեն։ Մենք բոլորս շարունակում ենք, կարդում ենք, մենք բոլորս էլ մի ժամանակ ապրում էինք մեր մարմնավոր ցանկություններով, մարմնի ու մտքի կամքը կատարելով, գրված է, էությամբ բարկության արժանի որդի էինք, ինչպես մյուսներն են, բայց դա մի ժամանակ, դու այլևս
բարգության արժանի որդին չես։ Եթե բնականաբար դու դադարել ես առաջի վարմունքով ունեցած վերաբերմունքդ քո կյանքում, ամեն, որովհետև մենք տեսնում ենք, որ բարացիորեն ընդունած լինելով Քրիստոսին, մարդիկ դեռ շարունակում են լինել ապստամբ ու անհնազան, նշանակում է, որ դու դուր ես բացում այն անաստվածային ոգու ազդեցությանը, որը քեզ ստանում է օդի իշխանի կանքը կատարելու, նշանակում է, որ դու նորից ծառայում ես այս աշխարհի սկզբունքներին եւ սովորություններին, թե պետ որ ընդունել ես Քրիստոսին, դրա պատճառով դու չես կարողանում վայելել եւ վերապրել Քրիստոսով եղող ձեռքբերումները, այսինքն թե Աստծո հետ ունեցած ճշմարիտ ու առողջ հաղորդակցությունը, Աստծո եղող օրդությունների առաքելությունը, Աստծո տված պատկերն ու նմանությունը քո կյանքում եւ Աստծո շնորհած իշխանությունը, դու չես կարողանում ես ամենը վերապրել ու վայելել պատճառը, որ դու դեռ շարունակում ես քո նախկին մտածելակերպով վարվես եւ լինել նախկին կարգավիճակում։ Տեսանք, որ դա մի ժամանակ մենք բոլորս այդպիսին էինք եւ առաքյալը փաստացի բացահայտ ներկայացնում է։ Մենք բոլորս այդպիսին էինք, բայց սիրում եմ ես համարը, 4-րդ համար։ Այդտեղ ասում եմ, բայց Աստված, լավ, մենք դենց էինք, բայց Աստված իր առատ ողորմությամբ եւ անհուն սիրով, Եփեսացիների 2-րդ գլուխ 4-րդ համարն ենք արդում, սիրեց մեզ, ինչպես իր առատ ողորմությամբ, իր անհուն սիրով սիրեց մեզ, եւ որ մենք դեռ մեռած էինք մեր հանցանքների պատճառով, բայց Աստված Քրիստոսի հետ մեզ էլ կյանք շնորեց եւ իր շնորհքով փրկեց մեզ, եւ Քրիստոսի հետ մեզ էլ հարություն տվեց մեռելներից, եւ նրա հետ մեզ էլ նստեցրեց երկնքներումը Հիսուս Քրիստոսի միջոցով, ալելույա, ամեն։ Այստեղ տեսնում ենք փաստացի ներկայացված Աստծո գործը Քրիստոսի միջոցով, այն վերականգնման աշխատանքը, որ Աստված իրականացրեց ամեն մարդու կյանքում, որ վերապրել էր անկումը, իսկ Աստվածաշունչն ասում է, որ բոլոր մարդկությունը, ամբողջ մարդկությունը այդ անկումը վերապրել էր, ամեն։ Եվ հիմա տեսնում ենք, բայց Աստված իր առատ ողորմությամբ, անհուն սիրով, գրված է սիրեց, ում Աստվածաշունչի մեջ է գրված, կսիրի իցե թե, կա տենց բան գրված, գրված է սիրեց, այսինքն կատարված փաստ եւ ճշմարտություն, սիրեց, եւ ընդ որում երբ սիրեց, երբ որ մենք մեռած էինք, քանիս թե հավատում, որ Աստված վաղն ավելի շատ է սիրելու ձեզ, քան թե այսօր է սիրում, բնականաբար եթե մեկն այդպես մտածում է, դա խապկանք է, հակառակորդից, սատանայից եղած խապկանք, որի միտքը դեռ շարունակում է գործել անձի կյանքում, որովհետև Աստվածաշունչը ասա, փաստացի եւ ճշմարտապես, բացահայտ եւ մատչելի կերպով ներկայացնում է, որ Աստված արդեն իսկ սիրել է մեզ, սիրեց մեզ, երբ որ մենք դեռ մեռած էինք, որքան ավելի այսօր, որ մենք կարող ենք վայելել, սիրել է մեզ, բայց մենք այն ժամանակ չենք իմացել, չենք վայելել, բայց մենք հիմի Քրիստոսի հետ կյանքի կոչվելով, Քրիստոսի հետ հարություն առնելով եւ Քրիստոսում երկինքներում դրված լինելով, մենք պիտի որ վայելենք Աստվածային սիրո քաղցրությունը եւ նրա ողորմության առատությունը, ամեն։ Տեսնում ես այդ վերականգնումը կատարվեց, վաղուց ի վեր կատարված է քո կյանքում, բայց դու պիտի այն վերապրես ու ճաշակես, ամեն։ 5. Եվ որ դեռ մենք մեռած էինք մեր հանցանքների պատճառով, բայց Աստված Քրիստոսի հետ մեզ կյանք շնորեց, փրկեց մեզ իր շնորհքով եւ Քրիստոսի հետ նստեցրեց երկինքներումը, ուրեմն սիրեց մեզ, կյանք շնորեց, փրկեց մեզ, հարություն տվեց մեզ Քրիստոսի հետ ամբողջությամբ, եւ ինչ, եւ մեզ նստեցրեց երկնավորներումը Քրիստոսի հետ, այո, հոգեոր դաշտում, հոգեոր իրականության մեջ ես ու դու Քրիստոսի մեջ վայելում ենք երկինքը, Աստծո ներկայությունը, իր սքանչելի սերն ու քաղցրությունը, որովհետև դու Քրիստոսի մեջ ես եւ տեսնում ենք, որ Քրիստոսը որտեղ ադրված երկինքներում, եւ դու ել ընտեղ ես,
որովհետև գրված է, քանի որ դու Քրիստոսի հետ հարություն առար, ուրեմն մտածիր երկնային բաները, վերին բաները, որ դու ունես Աստծուց տրված քեզ։ Ամեն։ Եվ այս ամենը կատարվեց, բայց տեսեք, ուրեմն 7-ը կատարվեց, որպեսզի գալիք դարերում Հավիտյան Աստված ցույց տա իր շնորհքի գերազանց մեծությունը, որ Քրիստոսով ցուցաբերեց մեզ իր քաղցրությունը։ Ամեն։ Դա արեց Աստված, որ Հավիտյան ցույց տա։ Ամեն դարաշրջանում ցույց տա, որ ինքն Աստված իր գերազանց շնորհքը ցուցաբերում է իրեն հավատացողներին, եւ դա անում է Իսուս Քրիստոսով եղող քաղցրությունով։ Հալելույա, ամեն։ Ինձանից ու քեզանից մնում է մեկ բան՝ վստահենք Աստծուն, հանձնվենք իրան, ապավինենք իրան, չխափվենք, ինչպես Եվան շտապեց խափվել, չխափվենք սուտանում գիտությունից, չխափվենք եւ չտարուբերվենք օտարոտի վարդապետական քամիներից, այլ կանգնենք Աստծո ճշմարիտ հիմունքների վրա, ավետարանի խոսքի հիման վրա, ամեն, եւ վերապրեն Քրիստոսով եղող վերականգնումը իմ հոգու կյանքում։ 8-ը Շնորհքով եք փրկված հավատքի ձեռովը, եւ սա ձեզանից չի, այլ Աստծո պարգևն է, ասա Աստծո պարգևն։ Ամեն։ Աստծո պարգևն։ Աստված պարգևել է մեզ, շնորհել է մեզ, բայց մենք պիտի այն ամուր կարչենք նրանից եւ ամուր պահենք, որ չլինի թե կորցնենք այն։ Ամեն։ Մարդը հնարավոր է, չէ՞, կորցնի Աստծո տված պարգևը, եւ ինչպես կորցնի, եթե ոչ հենց այդ անհավատություն կոչված իրավիճակով, եթե ոչ այդ անվստահությունով ու անհնազանդությունով, որովհետեւ ամեն բան Աստված արել էր իր ժողովրդի համար, բայց իր ժողովուրդը նորից անհնազանդ գտնվելով դուր բացեց օտարոտի ոգիներին, տրվեց աշխարհի իշխանի կամքին եւ կատարեց այս աշխարհի սկզբունքներն ու սովորությունները, մերժելով Քրիստոսին։ Բայց մենք եկեք, որ Աստծո շնորհքով եւ ողորմությամբ Քրիստոսով եղող այդ ձեռքբերումները վերապրենք ու վայելենք, եւ փոխանցենք մարդկանց, էլ ինչի՞ չէ, որ դա մեզանից չի, այլ Աստծո պարգևն է, ոչ թե այն գործերից, որ մենք արեցինք, Աստվածաշունչն ասում է, որ չլինի թե ինչ-որ մեկը պարծենա, գիտես, մենք պարծնելու բան չունենք։ Նա չի, որ մենք մեր ջանքով ենք ձեռք բերել, ու հիմա էլ կարող ենք ինչ-որ մեկի համար պարծենանք, թե ես ձեռք բերեցի, բայց դու ոչ։ Աստված շնորհել է դա, եւ բառացիորեն ասում է, որ ոչ թե ձեր գործերով, որ չլիտեմ մեկը պարծենա, այլ որովհետեւ որ մենք Աստծո ստեղծվածներն ենք, ասա Աստծո ստեղծվածներն են Իսուս Քրիստոսով։ Ամեն։ Եվ հաստատված Աստծո բարի կամքի մեջ, որ Աստված նախապես պատրաստել է մեզ համար, որպեսզի դրանում վարվենք։ Եվ մենք տեսնում ենք, որ Քրիստոսով մենք նորից ստեղծվեցինք, առաջի Ադամի ստեղծվածությամբ ողջ մարդկությունը հայտնվեց անկման մեջ։ Քրիստոսին հավատալով մենք նորից ստեղծվում ենք, և Աստծո կողմից պատրաստված բարի իրավիճակների համար են ստեղծվում, ասա Քրիստոսով ստեղծված են։ Առաջի Ադամը, որ ստեղծվեց, ուներ Աստծո պատկերը, նմանությունը, ուներ Աստծո հետ հաղորդակցվելու արտոնություն, իրավունք, ուներ Աստծուց տրված օրհնության առատություն եւ իշխանություն երկրի վրա իշխելու, այդ ամենը կորցվեց։ Բայց հիմա տեսնում ենք, որ Քրիստոսով մենք դարձյալ նորից ստեղծվեցինք, ամեն, եւ իմի ասում է այստեղ, որ այդ սերը, այդ կյանքը, այդ հարությունը եւ այն դիրքն ու կոչումը, որտեղ որ մեզ դրել է Քրիստոսի մեջ, դա մեր գործերով չի, այլ որ մենք ստեղծված ենք Քրիստոսով, այլ որ մենք հավատալով վերապրեցինք վերածնունդը եւ ճաշակեցինք Քրիստոսով եղող մեծագույն ձեռքբերումները, ամեն։ Ուրեմն 10-ը, այլևս, 11-ը, ուրեմն հիշեք, որ դուք մի ժամանակ հեթանոսներ էիք կոչվում, նորից մի ժամանակ էինք այն,
կոչվում։ Որովհետև այն ժամանակ առանց Քրիստոսի էին, ուրեմն ցանկացած անձ առանց Քրիստոսի անհավատ է կոչվում, հեթանոս, որը պատճառը հանդիսանում, որ Աստծո ժողովրդից է հերվանազատվի, ինչպես մի ժամանակ մենք էլ օտարացած էինք Աստծո խոստումներից եւ ուխտերից, հույս չունեինք, անաստված էինք այս աշխարհում։ Էս էր մեր նախքին անցյալ կարգավիճակը։ Բայց տեսնում ենք, որ Քրիստոսով մենք վերածնվեցինք, ամեն։ Իսկ այսօր վերածնված մարդը Քրիստոսով ձեռք բերած այդ արտոնությունները, որ Աստծո կողմից նորից շնորվում է մարդուն, նորից տեսնում ես անհույս ապրում է այս աշխարհը։ Հանդիպում ես հավատացյալի, հավատքդ կորում է, բալամ, հենց հավատացյալներ կան, հավատքդ կորում, ասում ես, լավ, չէ որ դու վերստին ծնված ես, հա դե վերստին ծնված եմ, սպասում եմ Տերեկա, դենամ ինչ կլինի մետ, իա, բա քո հավատքը, բա Աստծո խոսքը ուր մնաց, համաձայն չես? Ուրեմն այդպիսին էինք մենք մի ժամանակ, 13-ը, բայց հիմա, հիմա այսինքն ներքա կարգավիճակում, որ Քրիստոսին ընդունել ենք, ասա, բայց հիմա, Իսուս Քրիստոսի միջոցով, դուք, որ մի ժամանակ հեռավոր էիք, մերձավոր, մոտավոր դարձաք Քրիստոսի արյունով, լսի, Քրիստոսի արյունը մեզ հարազատացրել է Աստծո հետ եւ միմյանցս է, ամեն, Քրիստոսի արյունը, արդյոք դու վստահում ու ապավինում ես Քրիստոսի արյան ամբողջական գործունեություններին եւ իրավիճակներին։ Դա նշանակում է, որ դու պիտի վերապրես արյան միջոցով քեզ պատկանող ամեն իրավիճակները, որովհետեւ Քրիստոսի արյունով մենք ընդունեցինք որդե գրությունը, փրկությունը, թողությունը, սրբությունը, արդարությունը եւ ժառանգություն ունենալու իրավունքը եւ ելի շատ ու շատ բաներ, ամեն։ Բայց ինչի՞ չպետք է վայելես դու այն։ Թե սպասում ես այդ հաս երկինք նոր վայելես։ Որ գնացիր երկինք, ել ինչպես ես վայելելու երկրում ապրող քո հարազատի նկատմամբ ունեցած սերն ու քաղցրությունը։ Նա պիտի վայելես այսօր այստեղ երկրի վրա, ամեն։ Հալելույա։ Երկինքից, որ դու իրան սիրես, այնի շատ կիմանա, որ դու իրան սիրես։ Դրա համար կան օշնություններ, որ պատկանում են հենց միայն երկրավոր կյանքի համար, լա։ Եվ դա մենք պիտի վայելենք Քրիստոսով։ Հեռավոր էինք, մոտավոր հարազատ դարձան Քրիստոսի արյունով, որովհետև նա է մեր խաղաղությունը, ամեն, Աստծո եւ մարդկանց միջեւ։ Աստված Քրիստոսով, տեսեք, երկուսից, ինքն առաքյալը, որ այստեղ ասում է երկուսից ինիկատի ունի անհավատներին եւ հավատացյալներին, հեթանոսներին եւ հրեաներին, երկուսից մեկ դարձրեց եւ մեր մեջտեղի բաժանող թշնամության պատը քանդեց, խափանեց իր մարմնով Հիսուս Քրիստոսը։ Ասա, թշնամության պատը քանդված։ Այդ որ ասում ես, հենց հիշի քանի անձի մեջ ես այդ թշնամության պատը շինել։ Մոնոլիթ բետոն է դա։ Երկաթ բետոնյա։ Բայց Քրիստոսի արյան շնորհիվ այդ թշնամության պատը քանդված է։ Ամեն։ Սա խոսում է հեթանոսների եւ հրեաների միջեւ եղող այդ թշնամության մասին, որ Քրիստոսով մենք, հիսա կկարդանք, արտոնություն ենք ունենում նույն հոգով Աստծո առաջ կանգնելու։ Կողքինը դեմ եւ դու ես նույն հոգովն ես եւ նույն արյունովն ես, որ արտոնություն ունես կոչվելու Աստծո ընտանիքի անդամ։ Եվ եթե դու քեզ համարում ես, որ Քրիստոսը քո համար իր արյունն է թափել, ինչի՞ չես կարողանում ընդունել, որ քո ընտանիքի կամ այն ընկերոջդ համարել է իր արյունը թափել։ Ամեն։ Աստված Քրիստոսով մեր մեջ եղող թշնամության պատը քանդեց, ասա, թշնամության պատը քանդեց, խափանեց, չկա չէ թշնամություն։ Ինչ էր մնացել է, դու պիտի քանդես, որովհետև Աստծո կողմից արդեն արված է, մեկ անգամ եւ մեկ ընդմիշտ, եւ դու պիտի այլևս շշինես այդ պատը։ Ուզում ես իմանաս, ում հետ ես քո պատը շինում, թշնամության պատը, որի հետ մի քիչ խոսելուց հետո
ձայնային տոնայնությունդ բարձրանում է եւ այսպես գործում ես քո խաղաղությունը, որ Աստծուց պարգևված է քեզ, նշանակում է այդ անձի ու քո մեջ դու քո բաժին պատնեշին է, մյուսի իր բաժին պատնաշին է, ու ինչքան հաստ է այդ պատը, այդքան բարձր է իրար վրա գորում երկու տակ Ամար, այսօր ես ու դու պիտի հոժարվենք, որ Աստված այս խոսքը իրականություն դարձնի մեր կյանքում։ Դա հոգևոր դաշտում եղել է, բայց մեր կյանքում էլ պիտի կատարվի։ Ամեն։ 16-ը. Եվ իր խաչով երկուսից մեկ նոր մարդ դարձրեց եւ մեզ հաշտեցրեց, ինչ անեց, հաշտեցրեց Աստծո հետ իր անձի զոհաբերությունով, թշնամությունը սպանելով։ Ուրեմն քո ու Աստծո միջև այլևս թշնամություն չկա։ Բնականաբար դու պիտի մերժած լինես աշխարհասիրությունը, որովհետև գրված է, որ աշխարհը սիրողը ինքն իր անձը թշնամի է դարձնում Աստծո առաջին։ Հիմի այն թշնամությունը, որ եկել էր առաջի Ադամի պատճառով, անհնազանդության պատճառով, մարդը թշնամի էր դարձի Աստծո առաջին, այդ թշնամությունը վերցված է, սպանված է, լավ, բայց շատ հաճախ այդ թշնամությունը սպանված, վերցված, կարգավիճակի մեջ լինող անձը ինքն իր սրտում սկսում է սիրել աշխարհը եւ հետևել աշխարհի սովորություններին ու սկզբունքներին եւ հայտնվում է ինքն իր անձը դարձնում է թշնամի Աստծո առաջին։ Հարաժարվի աշխարհասիրությունից, հարազատես։ Մերժի այն ամենը, ինչ որ աշխարհը ներդրել է քո սրտին մեջ։ Ոմանք ասում են. Դե ինչ անենք, սա աշխարհն անում է, սա աշխարհի է, դու ինչ գործ ունես, դու Աստծո ժառանգ ես, Քրիստոսով վերածնված, նրա արյունով սրբված եւ արդարացված, ինչի ես քեզ հավասարացնում այդ կարգավիճակին։ Իհարկե դրա մասին էլ խոսք կա, ասում է, որ լվացված խոզը դնում ես խարիճի, հասկանում ես, խի ես քեզ տանում, հասցնում այդ մակարդակի, Աստված քեզ մաքրեն, սրբացրեն եւ ազատել է, վերջ։ Ամեն։ Ամեն։ Դες գնաց, չէ՞, մի քիչ գնաց, այդ աշխարհասիրությունը մի քիչ գնաց, չէ՞։ Բայց դեռ պիտի գնա։ Եվ 17-ը. Եվ Քրիստոսը եկավ եւ խաղաղություն ավետարանեց եւ հեռավորներին եւ մոտավորներին, այսինքն եւ հրեաներին եւ անհավատներին խաղաղություն ավետարանեց, 18-ը, որովհետեւ նրանով, ասանարանով, այսինքն Քրիստոսով, ասա, բարացի ասա, Քրիստոսով, երկուսն են մեկ նույն հոգով Աստծուն մոտենալու արտոնություն ունենք։ Գիտես, ես ու դու Աստծուն մոտենալու արտոնություն ունենք, Աստծո ներկայության մեջ կանգնելու իրավունք ունենք։ Անցած գիրակի մենք խոսում էինք, որ Կողոսացիներ գրքում ասվում էր, որ կային որոշ առաջնորդներ Կողոսացիների եկեղեցում, որոնք իրենք իրենց անարժան էին համարում Աստծո առաջ կանգնելու եւ դրա պատճառով ինքնահնար կրոն հնարեցին, որի շնորհիվ իբր թե կարող էին արժանանալ Աստծո սիրուն։ Դա էլ խապկանք է, ուշադիր ես։ Եվ իմ այստեղ տեսնում ենք, որ Աստված Քրիստոսով եւ իր Սուրբ Հոգու շնորհիվ մեզ իր առաջ կանգնեցնելու արտոնություն տվեց։ Դա նշանակում է, որ Ադամը, երբ որ լսեց Աստծո ձայնը, հիշում եք, այն խաբեությունից հետո, երբ թաքնվեց, խուսափեց, վախեցավ Աստծո առաջ կանգնել, նշանակում է, որ Քրիստոսի արյունով եւ Աստծո հոգով մեզանից վերցված այդ արգելքը, այդ պատնեշը, թշնամությունը, եւ մենք արտոնություն ունենք գալու Աստծո սքանչելի ներկայության մեջ։ Ամեն։ Իր սիրո քաղցրության մեջ յուրաքանչյուրս է ասա արտոնություն։ Արտոնություն դա մի բան է, որ ի վերուս դրված է անձին, որ ինչ որ մեկը կցանկանա ունենա առանց Քրիստոսի, դա կլինի անհնար իր համար, բայց Քրիստոսով ամենից դա արտոնված է։ Եվ ոչ միայն Աստծո ներկայության մեջ կանգնելու արտոնություն տրվեց մեզ, այլ նաև որ 19-ը, ուրեմն այսուհետ, ասա այսուհետ, այսուհետ նշանակում է այն հին ժամանակներն անցան, նշանակում այն հին ժամանակներից անգամ բնավորության կետ պիտի չմնա քո մեջ, անգամ մի բիծ պիտի չմնա քո մեջ, ամեն։ Ուրեմն, եւ
Ուրեմն այսուհետ այլևս օտար ու պանդուխտ չենք Աստծո առաջին։ Ամեն։ Օտար ու պանդուխտ չենք, այլ Աստծո Սուրբերի հետ համակաղակացիներ ենք։ Աստծո ո՞ր Սուրբերի հետ։ Ասենք, Էշմիածնի Սուրբերի մասին չի խոսքը։ Երկնային Երուսաղեմում բնակվող, հավիտենական կյանքում անմատույց լույսի մեջ հիմա բնակվող Աստծո Սուրբերի հետ մենք բոլորս համակաղակացիներ ենք։ Ամեն։ Եվ գրված է Աստծո մեծ ընտանիքի հանազատ անդամ։ Ամեն։ Քրիստոսով։ Ալելույա։ Ուրեմն տեսնում ես, որ տարբերություն կա Քրիստոսին հավատացողների եւ Քրիստոսին չհավատացողների միջեւ։ Աստվածաշունչը հստակ ներկայացնում է նաեւ տարբերություն կա Քրիստոսին ծառայողների եւ Քրիստոսին ծառայություն չմատուցողների միջեւ։ Դու պիտի տեսնես այդ տարբերությունը, որը նաեւ առավելություն է նրանց համար, ովքեր հավատում ու ծառայում են Քրիստոսին։ Ամեն։ Եվ այդ առավելությունը մենք տեսանք, որ այն ձեռքբերումն է Քրիստոսով եղող ձեռքբերումը։ Ինչ ձեռքբերում, այն ինչ որ առաջի Ադամով գործվեց։ Ես չեմ ձանձրանա նորից շեշտադրելում, որ այն ինչ գործված էր առաջի Ադամով, վերականգնվեց Քրիստոսով, որը երկրորդ Ադամն է կոչվում, վերականգնվեց Աստծո պատկերն ու նմանությունը, ասա, պատկերն ու նմանությունը նայ փոքրի։ Նրա կյանքում վերականգնված են Աստծո պատկերն ու նմանությունը, ինչ շարակում Աստված գանգոր մազեր ունի, այսինքն թե պատկերն ու նմանությունը քիչ հետո կգարտամ, բայց տես վերականգնված են Աստուծ տրված այ օրտության առատությունը, լիությունը, վերականգնված է Աստծո հետ ունեցած այն հարաբերությունը, որ Ադամով խզվել էր, բայց Քրիստոսով վերականգնվեց։ Ամեն։ Եվ նաև այն իշխանությունը Աստծով շնորվեց 20 համարը։ Եվ դա կատարվեց։ Եվ ես այստեղ երկրորդ գրքում եմ, չէ՞, ուրիշտեղ չեք բացում։ Եվ դա կատարվեց առաքյալների եւ մարգարեների հիման վրա շինված, որի անկյունակարը Քրիստոսն է։ Այսինքն, չկատարվեց ինչ որ մի քարոզչի խոսքի կամ կարծիքի հիման վրա, այլ առաքյալների վարդապետության եւ մարգարեների շինած հիմքի վրա, որն էլ Քրիստոսն է։ Այսինքն, դա մենք վերապրում ենք փաստացիորեն, ճշմարտապես Աստվածային հիմնարար օրենքների ու ճշմարտության հիման վրա, ամեն, որի գլուխը Քրիստոսն է։ Եվ ինչը կատարվեց, եթե ոչ նորից այն վերականգնումը, այն ձեռքբերումները, ամեն։ Ամեն մի ավերվածություն, որ ավերվում է առաջի Ադամի բնության պատճառով, Քրիստոսի բնության շնորհիվ այն վերականգնվում է։ Ամեն անհնազանդություն, որ առաջի Ադամը վերապրեց, որի պատճառով մահթու վրա եկավ մեղքը եւ մահը, Քրիստոսի հնազանդության շնորհիվ գալիս է արդարությունը եւ կյանքը։ Ալելույա։ Ամեն։ Ամեն։ Եվ տեսնում ենք, որ դա ճշմարիտ է եւ իրականություն։ Գրկնում եմ առաջի Ադամով կորսվածը երկրորդ Ադամով վերականգնված է։ Ասելս կուզի, որ այլևս մի մնա այն հասկացողության ու ընկալման մեջ, թե որ քեզանից վերցվել է ինչ որ մի բան, ժամանակին դու Աստծո պատկերով էիր, բայց հիմա ոչ, Աստվածաշունչն ասում է, դու որ ստեղծված ես Քրիստոսով, որպես նոր արարած, ունես Աստծո պատկերը։ Ամեն։ Ամեն։ Եկեք դա կարդանք նույն Եփեսացիների գրքի 4-րդ գլուխ, ուրեմն 24 համար։ Այնտեղ ինչ ասում։ Որ մենք Քրիստոսով ստեղծված ենք։ Մենք Քրիստոսով ստեղծված ենք որպես նոր մարդ, նոր արարած, եւ այդ նոր արարածը ստեղծված է Աստծո պատկերով եւ նմանությամբ, ճշմարտությամբ, արդարությամբ եւ սրբությամբ։ Սա է Աստծո պատկերն ու նմանությունը, որ մարդը իր մեջ պիտի պարունակի Աստվածային ճշմարտությունը, Աստվածային արդարությունը եւ սրբությունը։ Դա մեր ստեղծողի պատկերն է, ասա, ստեղծողի պատկերն է։ Ձեզ գնես չի, որ ամեն մարդ կանգնում է հայելու առաջին, ասում է, ինչքան Աստծո նման է։ Ձեզ չի, որ մեհատ տղամարդ երկար մազ պահի, հետո ասի, ես Քրիստոսին եմ նմանվում։
Աստծո պատկերը գրված է մեզ, ստեղծողի պատկերն ինչպիսին է։ Իր նմանությամբ եւ պատկերով ո՞ր է ճշմարտություն, ասա, արդարություն եւ սրբություն։ Դա Աստծո պատկերն է։ Եվ ամեն Քրիստոսով վերապրած անձը, վերստին ծնունդ վերապրած անձը ունի Աստծո պատկերը իր կյանքում։ Ամեն։ Մենք լինելով Քրիստոսով արարված, որովհետև առաջի Ադամը, որ արարվել էր, բայց հիմի տեսեք, վերստին ծնունդի մասին այստեղ խոսքը, որովհետև Նիկոդիմոսն ասաց, ինչպես մարդ կարա մտնի իր մոր որովայնը եւ նորից ծնվի, հիշում եք, դա այն մարդն էր, որ եկել էր ու ասում էր, Տեր, մենք գիտենք, եւ Հիսուսը նրան ով որ ասում էր, մենք գիտենք, խոսեց վերստին ծնունդի մասին եւ տեսավ, որ այդ մարդը, որ քիչ առաջ ասում էր, մենք գիտենք, իմ ասաց, դա ո՞նց կլինի, հետես կեղի։ Բայց Հիսուսն ասաց, բա դու, որ հելքը գլխին մարդ ես, Իսրայելի վարդապետ, ու դու ես բանը չես կարողանում ընկալես, երկրավոր բաներ ասեցի չես ընկալում, երկնայինը ինչպես կընկալես։ Դրա համար մենք պիտի տեսնենք, որ վերստին ծնված մարդը Քրիստոսին հավատալով վերապրում է այն վերականգնումը, որ Աստված Քրիստոսի խաչով շնորհել է ամեն հավատացողին։ Սա է կոչվում ճշմարիտ ավետարանը։ Եվ Եսայի մարգարեության 46-ը գլուխ 4-րդ համարում այսպես է գրված, վստահ եմ քեզ դուր գա։ Տերն այնտեղ խոսում է մարգարեի միջոցով ու ասում. «Ես քեզ ստեղծելու օրիցդ մինչև քո ծերությանը ու ալևորությանը օրերը նույնն եմ եւ անփոփոխ»։ Եվ ես քեզ քո ստեղծելու օրիցդ մինչև ծերության ու ալևորության օրերումը քեզ իմ ձեռքերից վրա պիտի կրեմ եւ պիտի պահպանեմ ապահով կերպով եւ պիտի փրկեմ ու ազատեմ քեզ, ասում է Տերը, որովհետեւ ես եմ քո ստեղծիչը, քո արարիչը, եւ ես քեզ արարեցի իմ համար, դու արարված ես Աստծո համար, դու ստեղծված ես Քրիստոսի համար։ Եվ մենք տեսնում ենք, որ այլևս, որ մենք հավատալով Քրիստոսին դարձանք նոր ստեղծված, նշանակում է դարձանք ստեղծված միայն Քրիստոսի համար, ոչ թե համաշխարհի համար, մի քիչ էլ Քրիստոսի համար, այլ ամբողջությամբ Քրիստոսի համար։ Ամեն։ Սա է ճշմարիտ ավետարանը։ Ապրիր ամբողջությամբ Քրիստոսով եւ նրա համար։ Ոչ թե մի քիչ աշխարհի, մի քիչ էլ Քրիստոսի, այդպես չի կարող լինի։ Ոչ մեկը իր ճյուզենա ու իր կողակիցը մի քիչ իր համար ապրի կամ իր հետ ապրի, մի քիչ էլ այն մեկի հետ, համաձայն ես։ Եվ Աստված էլ, որ ստեղծել է քեզ իր համար, ուզում է, որ դու միայն իր համար ապրես։ Եվ մենք գիտենք, որ Աստված նախանձոտ Աստված է, եւ մաշեցնող Աստված է, եւ ուզում է, որ ամեն բան, որ քո մեջ տեսնում է, ոչ իր սրտին հաճելի, դու հոժարվես, որ ինքը վերցնի քո կյանքից, ազատի քեզ այդ գերությունից ու կապանքից։ Սա է ճշմարիտ ավետարանը, որ Քրիստոսի միջոցով մենք ձերբերում ենք Ադամով կործված ամեն իրավիճակները։ Եվ Եբրայեցիների 13:8-ում պարզ հստակ ներկայացնում է, որ Հիսուս Քրիստոսը ասա, նույնն է երեկ, այսօր եւ հավիտյան։ Հարազատը դա նշանակում է, որ Քրիստոսի ունեցած սերը քո հանդեպ անմար է, որ Քրիստոսի սրտում եղող բարի մտադրությունները քո համար անխափան են, որ Քրիստոսի զորավոր գործունեությունները քո կյանքում շարունակվում են։ Դա խոսում է այն մասին, որ Քրիստոսը նույնն է երեկ, այսօր եւ հավիտյան։ Եթե ես խոսքերն անգիր, ընդամենը անգիր կրկնում ես, բայց վերջես ապրում այդ ամենը, ինչ որ կա այդ խոսքի մեջ, նշանակում է դու էլի խափված ես օտարոտի ուսմունքներին, սեփական համոզմունքներին, ներքին սկզբունքներին, այդ ամենից պիտի ազատվես, որ ճշմարտապես վերապրես այն, ինչ որ հիմի Աստված պատրաստ է անել քո կյանքում։ Ամեն։ Ընդունած լինելով այդ խոսքը, որ Քրիստոսը նույնն է երեկ, այսօր եւ հավիտյան, դա նշանակում է, որ մենք պիտի գիտակցենք, որ Աստված իր հոգով նորոգում է մեր անձերը հիմա եւ դա անփոփոխ է, որ պիտի գիտակցենք, որ ինքը Քրիստոսը մեզ զորացնում է իրանում եղող շնորհքի զորությունով, եւ դա անխափան է։ Պիտի գիտակցենք, որ Աստված հենց հիմա
բժշկում է մեզ, որովհետև ինքը նույնն է, երեք այսօր եւ հավիտյան։ Պիտի հասկանան, որ Աստված Քրիստոսով շարունակում է ազատել ամեն հավատացողին, ազատել սատանայի գերությունից, կապանքներից ու տանջանքներից։ Դա նշանակում է, որ պիտի հավատանք ու համոզվենք ու վայելենք, որ Աստծո սերը հիմա է տարածվում է մեր սրտերի մեջ, Սուրբ Հոգու միջոցով, որովհետև ինքը նույնն է եւ անփոփոխ, եւ ինքը այդ անփոփոխ Աստվածը անփոփոխ կամքով սպասում է քո որոշմանը, որ դու հանձնվես իրան, վստահես իրան, ապավենես իրան, նա այսօր էլ, հիմա էլ սպասում է, որ դու որոշում կայացնես վերջնականորեն հրաժարվելու աշխարհասիրությունից, մի կողմ դնելու օտարածին ուսմունքը, մարդկային ուսուցումները, մի կողմ դնելու կրոնական սովորությունները և տրվելու Աստվածային ամբողջական բարի կամքին, Հիսուս Քրիստոսով եղող վերականգնմանը, Հիսուսի անով եղի օժտված։ Գանք միրոջ առաջ եւ ասենք շնորհակալ ենք, որ դու մեզ հնարավորություն ես տվել նորոգելու, վերականգնելու ամեն կորուստը, եւ թող որ այսօր քեզ հավատացող ամեն մի անձ Քրիստոսով վերապրի այդ վերականգնումը Հիսուսի զորավոր անունով, եւ իր անցյալը, իր ներկային խոչընդոտ չհանդիսանա, եւ իր անցյալի ամեն դառնությունը թող խաչի միջոցով խափանված լինի, ամեն թշնամությունը, ինչպես որ արդեն ասվեց ավետարանի մեջ, թող որ Հիսուս Քրիստոսով այդ խաղաղությունը եւ Աստվածային ամբողջական օրդությունը, այն պատկերն ու նմանությունը, այն ճշմարիտ ու առողջ հաղորդակցությունը, Աստծո առաջ կանգնելու արտոնությունը, Աստծո տված օրդության լիությունը եւ Աստծուց շնորհված իշխանությունը, որը վերականգնված է ամեն հավատացողի մեջ, թող դա վերապրի ամեն հավատացող Հիսուսի զորավոր անունով, ամեն եւ ամեն։